Մենք ունենք երկու թիվ, որոնք պետք է իրար գումարենք։ Առաջին թիվը 327-ն է։ Հարյուրյակների կարգում ունենք 3, այսինքն սա ներկայացնում է 3 հարյուրյակ։ Ահա սա հարյուրյակների կարգը, և այստեղ ունենք 3 հարյուրյակ, ահա այս քառակուսիները միասին 3 հարյուրյակ են։ Տասնյակների կարգում ունենք 2, ահա այս կարգն էլ կոչվում է տասնյակների կարգ։ Եվ այստեղ կապույտով ունենք նաև 2 տասնյակ քառակուսիները։ Եվ վերջին կարգը միավորների կարգն է։ Սա էլ 7 միավոր։ Եվ այստեղ էլ ունենք 7 միավոր, 7 քառակուսի։ Ահա այս թվին պետք է գումարել 251։ Կամ այլ կերպ ասած 2 հարյուրյակ, 5 տասնյակ և 1 միավոր։ Խորհուրդ եմ տալիս դադարեցնել տեսանյութը և փորձել ինքնուրույն գումարել 2 թվերն իրար։ Իսկ հիմա եկեք փորձենք միասին։ Մենք ունենք 7 միավոր գումարած 1 միավոր, այսինքն կստանանք 8 միավոր, միավորների կարգում կլինի 8։ Տասնյակների կարգում ունենք 2 տասնյակ գումարած 5 տասնյակ, կստանանք 7 տասնյակ։ Եվ վերջին կարգը հարյուրյակների կարգը 3 հարյուրյակ գումարած 2 հարյուրյակ, կստանանք 5 հարյուրյակ։ Այսպիսով, ուրեմն ինչ ստացվեց? 327 գումարած 251 հավասար է 578-ի։